Այսօրերին աշխարհի համար առաջին նորությունը կորոնավիրուսային համաճարակն է, որի տարածումը նայե բազմաթիվ չհաստատված խառնաշփոթ ու խճապային տրամադրություն առաջացնող տակատվությունն է։ Դրանից բխող հոգեվանական հետևանքներով, այնինչ կորոնավիրուսից վտանգավորն ավելի շատ խոճապն է, ասում է Ռուսաստանի Բնական Գիտությունների Ակադեմիայի Հոգեկան Առողջության Կենտրոնի բժքական հոգեբանության ամբիոնի վարիչ Սերգեյ Ենիկովովը, ըստ նրա, կորոնավիրուսի հետ կապված իրավիճակն յոգ ստրեսային է, ու այն ծառվում է նախ եւ առաջ։ В стрессе ухудrie антисанитария, вот да կարող է ազդել մեր հոգեկան առողջության վրա. Здесь ситуация, где не ясно, а где опасность. Вот что это? Երբ լինում է ինչ որ արտակարգ իրավիճակ, օրինակ երկրաշարժ կամ պայթյուն, մենք գիտենք, թե որտեղ է վտանգի աղբյուրը եւ ինչ պետք է անենք։ Իսկ այստեղ իրավիճակում անհասկանելի է, թե որտեղ է վտանգը։ Նմանատիպ իրավիճակ եղել է կապված Չեռնոբիլի դեպքերի հետ։ Դա ռադիոֆոբիա է, երբ մարդիկ վախենում են լինել Կովկասի Սեվцоվյան տարածքներում, այսինքն՝ վարակվելու վախը այս օրերին ավելի ն է եւ ըստիս ավելի վտանգավոր է, քան վիրուսը։ Կորոնավիրուսի հետ կապված վախի առաջացմանը նպաստում է նաև համարյա բոլոր երկրներում ընդունված ինքնամեկուսանալու կամ պարտադիր կարանտինային վիճակը, ասա թեղաշարշի համանապակումն ու անորոշությունը։ Այստեղ կա երկու իրար շախքապված երևույթ։ Մեկը վարակվելու վախն է, մյուսը տարբեր երկրներում մցված մեմ խիստ կարանտինը։ Ու մարտիք դեռ պիտի փաստացի մնան փակիտակ փակ տարածության մեջ մարդկանց մոտ առաջանում է խոճակ, որի տարածմանը նպաստում է նաև տարբեր լրատվամիջոցներով ու սոցիալական ցանցերով տրամադրվող լրատվությունը։ Очень важно, чтобы журналисты вот не подливали масло в огонь. Зангвацайн լրատվամիջոցները ամենակարևորը այս օրերին պիտի բժիշկների նման առաջնորդվեն, չվնասել սկզբունքով։ Գրքերը չթեժացնեն, պիտի հասկանան, որ անրաժեշտ է ասել ճշմարտությունը, բայց շատ հագիստ՝ թուլ չտան, որ իրենց վախերը եւ զգացումները փոխանցվեն լսարանին։ Իսկ ինչ վերաբերում է սոցիալական ցանցերին, ապա առաջինը հիշում են պրոֆեսոր Պրեաբրաժենսկու խորուրդը Բուլգակովից։ Պետք չէ արաբոտները կարդալ, նա ասում էր սովետական թերթերը, իս սոցիալական ցանցի յութերը, քանի որ այնտեղ գրում են շատ ակտիվ ու նաև վախեցած մարդիկ, ովքեր այդպես հանում են իրենց վախերն ու սթրեսը, ասանկ այն տարածում են կարթաթողների վրա։ Ուստացում է որ այդ վախը տարածվում է նաև առավել հանդիստ մարդկանց վրա։ Այնինչ այդ գրառումների եւ հաղորդագրությունների մեծ մասը ֆեյքեր են։ Իհարկե լինում են նաեւ ճիշտ հաղորդագրություններ, սակայն գրված ոչ ճիշտ ձևով, ոչ համապատասխան տեղում ու ոչ համապատասխան լսարանի համար։ Նման տեղեկությունների հոսքը փակ տարածքում մնացող մարդու համար առաջացնում մի բացասական հետևանք ստրես, որը հյուսում եւ թուլացնում է մարդու իմունային համակարգը։ Իմունային համակարգի pašառների թուլացումն առաջացնում է ռիսկեր, հատկապես մի քանի խմբերի պատկանող մարդկանց, օրինակ՝ Թյումենի սերտաբանական կլինիկայի բժանոցի վարիչ Լուսինե Հարությունյանը։ Վիճակագրական վերլուծությունը ցույց է տալիս, որ այս վիրուսային հիվանդությունը ծանր են տանում հատկապես 65-ից բարձր տարիք ունեցողները, ովքեր հիմնականում ունեն ուղեկից օրինակ սրտանոթային հիվանդություններ։ Երբ այս երկու ցաներ գործոնները միավորվում են, ո՛չ պացիենտի իմունային համակարգի պայքարը վիրուսի դեմ թուլանում է։ Սերգեյ Ենեկալոպովը խորհուրդ է տալիս այս օրերին փորձել կառավարել vaccine-ն ու խոճապի չմատնել։ Կորոնավիրուսի մասին լուրեր լսելիս ուշադրություն դարձնել ամենաառաջինը այն լուրին, որտեղ հաղորդվում է թե քանի մարդ է լավացել քանի որ իրականում այդ դին ավելի մեծ է ու ավելի լավատեսական մնալով տանը գազམ་կերpel օրը ժամը արթունավել զբաղվել մարզանքով ինքնակրթությամբ հմտանալ խոհանոցում ոսկայից զուշացնում է չչարաշահել խմիչքի օգտագործումը իսկ բժիշկները չեն դատարում խորորդ տալ Ռեկոմենդացիա կա դոկտորը. Հետևեք, խնդրում եմ։ Ես որպես բժիշկ խորհուրդ եմ տալիս հետևել ինքնամեկուսացման եւ կարանտինի պահանջներին հատկապես եթե կան ուղեկիցի վանդություններ։ Խուսափել վարակակիրների հետ շփումից, մանավանդ հանրային վայրերում պահպանել հիգենայի կանոնները։ Լվանալ ձեռքերը, օգտագործել դիմակներ, պահպանել հեռավորությունը։ Սուսանահվանսյան, Արման Մսարյան, Մոսկվա, երկելն այսօր։